Նիհաո։ Եթերում է հաջողության բանաձևը։ Այս հաղորդման ընթացքում բացահայտելու ենք ամենաբարդ եւ ամենագեղեցիկ լեզուներից մեկի՝ չինարենի գաղտնիքները։ Այս լեզվի իմացությունը մեզ ցույց կտա ոչ միայն ճանաչել չին մշակույթին, այլև կսովորեն լինել համբերատար եւ հոգեպես կայուն մարդ։ Չինարենն աշխարհի հնագույն լեզուներից մեկն է։ Չինական ձեռագրեր կան, որոնք մեզ են հասել դեռևս մեր թվարկությունից առաջ 14-րդ դարից։ Դրանք գրված են եղել կենդանիների ոսկորների վրա եւ ամենայն հավանականությամբ նախատեսված են եղել մշակությունների համար։ Չինարենը Գինեսի ռեկորդների գրքում գրանցված է որպես աշխարհի ամենաբարդ լեզու, չնայած աշխարհում երկրորդ ամենատարածվածն է։ Ավելի քան 1.4 միլիարդ մարդ խոսում է չինարեն, որոնց մեծամասնությունն ապրում է Թայվանում եւ Սինգապուրում։ Չինարեն խոսում են գրեթե բոլոր մայրցամաքներում, մասնավորապես Հյուսիսային Ամերիկայում, Արևմտյան Եվրոպայում, Ասիայում, Ավստրալիայում։ Այն մակի 6 պաշտոնական լեզուներից մեկն է։ Չինարենը հնչերանգային լեզու է։ Ամեն ձայնավոր ունի ամենաքիչը արտասանության 5 եղանակ։ Ըստ հնչերանգի փոխվում է բառի ամբողջ իմաստը։ Այս լեզուն հարուստ է իր բարբառներով, որոնք բաժանվում են 5, իսկ որոշ տվյալներով նաև 7 բարբառային խմբերի։ Նրանց միջև տարբերությունն այնքան նկատելի է, որ Չինաստանի մի մարզի բնակիչը կարող է չհասկանալ մյուս մարզում ապրողին։ Այդ պատճառով էլ մի շարք լեզվաբաններ պնդում են, դրանք առանձին լեզուներ են, որոնք որպես բարբառներ ընդունելը սխալ է։ Չինարենը գրվում է ոչ թե ձախից աջ կամ աջից ձախ, այլ վերևից ներքև ուղղահայաց։ Դարերի ընթացքում գրեթե բոլոր քաղաքակրթությունները պատկերային գրելաձևից անցում կատարեցին տարային տարբերակների, սակայն այսօր Չինաստանը միակ երկիրն է, իսկ չինարենը միակ լեզուն, որ պահպանել է գրելու պատկերային ձևը։ Չինացիները չունեն այբուբեն, փոխարենը ունեն շուրջ 100 000 հիերոգլիֆ, որոնց մեծամասնությունն այսօր չի օգտագործվում և հանդիպում է բացառապես հին աշխատություններում։ 8-10 000 հիերոգլիֆ իմանալու դեպքում կարելի է ազատ կարդալ ցանկացած տեքստ, սակայն առօրյայում հաղորդակցվելու համար բավական է իմանալ առնվազն 1500 հիերոգլիֆ։ Ճիշտ է, ամեն հիերոգլիֆ ունի իր նշանակությունը, սակայն նրանց կրկնությունը կարող է կազմել նոր բառ։ Չինաստանում ձեր հարցերին երբեք չեք ստանա այո կամ ոչ պատասխանները։ Եթե դուք հարցնեք «նախաճաշել ես», ապա կպատասխանեն օգտագործելով նույն բայը՝ «նախաճաշել եմ»։ Չինարենի բացահայտման հարցում մեզ կօգնի Մանկավարժական համալսարանի համար 57 հիմնական դպրոցի չինարենի ուսուցչուհի Անահիտ Արշալյանը։ Բարև ձեզ։ Նիհաո։ Նիհաո։ Անահիտ Արշալյանը Մանկավարժական համալսարանի համար 57 հիմնական դպրոցի չինարենի ուսուցչուհին է։ Բացի հայրենիքում մասնագիտական կրթություն ստանալուց, Անահիտը սովորել է նաև Չանչունի համալսարանում։ Ունի մագիստրոսի կոչում, որպես կամավոր աշխատում է նաև Կոնֆուցիոսի անվան Չինական մշակույթի եւ լեզվի կենտրոնում։ Անահիտ, ուզում եմ հասկանալ, ինչու է չինարենը համարվում աշխարհի ամենաբարդ լեզուն։ Ինչ առանձնահատկություններ կան։ Հիմնական առանձնահատկությունն ու բարդությունը կայանում է նրանում, որ մեզ անսովոր հիերոգլիֆներն են առաջ գալիս։ Մենք բոլորը սովոր ենք այբուբենային լեզուն սովորելուն, իսկ այստեղ մենք տեսնում ենք մեզ բոլորիս համար շատ անծանոթ եւ բարդթվացող հիերոգլիֆներ։ Չինարենը չունի այբուբեն, փոխարենը գրում են հերոգլիֆներով, այո։ Փոխարենը գրում են հերոգլիֆներով, յուրաքանչյուր հերոգլիֆ նշանակում է մի ամբողջական բառ, նույնիսկ արտահայտություն, բառակապակցություն։ Իսկ հնարավոր է տիրապետել բանավոր խոսքին, բայց միաժամանակ չկարողանալ գրել հերոգլիֆները։ Հնարավոր է, բայց երկուսը միասին ավելի արդյունավետ կլինի։ Իսկ եթե ես ցանկանամ սովորել չինարեն, առաջին դժվարությունը, որ ինձ կարող է հանդիպել լեզվի ուսուցման հարցում, որը կլինի։ Առաջին դժվարությունը կլինի մեծ քանակությամբ հիերոգլիֆների հիշելը, գրելու ձևը, ճիշտ, քանի որ յուրաքանչյուր հիերոգլիֆ ունի իր ճիշտ գրելու ձևը, գրելու հերթականությունը։ Երկրորդ դժվարությունը տոներն են։ Չինարենը տոնային լեզու է, մեզ համար քիչ տարօրինակ, որովհետև այնտեղ ցանկացած բառ ունի իր հստակ տոնը։ Չինարենում գոյությունն են 4 տոն, հիմա ես ձեզ ցույց տամ։ Առաջին, երկրորդ, երրորդ եւ չորրորդ տոներն են։ Սա առաջին տոնն է, որի ժամանակ ձայնը մի տոնի վրա փորձենք ա տարի, օրինակով ա, երկրորդի ժամանակ ձայնը բարձրանում է ա, երրորդի ժամանակ ներքև եւ վերև ա, եւ չորրորդին վայրը իջնում ա։
Սա մեր 4 տոներն են։ Ես ձեզ ողջունեցի նի հաոյով, չէ՞։ Նի հաո։ Այսինքն իջնում, հետո բարձանում ենք, այո։ Նի հաո, այո։ Մեր տոները միշտ դրվում են ձայնավորների վրա։ Եվ ինչպես տեսաք, հիմա ձեզ մոտ հարց կառաջանա, ինչու ենք գրում լատիներեն տառերով։ Այո, այո։ Որովհետև ասացիք, որ հերոգլիֆներով են։ Այո։ Իսկ մենք ունենք չինարենում հերոգլիֆները։ Ես այստեղ հերոգլիֆն էլ գրեմ, նի հաոյի։ Եվ փինինը, հնչյունային համակարգը չինարենի, որը ընդունվել է 1958 թվականից և պաշտոնական են։ Եվ փինինը, և հերոգլիֆները։ Այսինքն ժամանակակից Չինաստանում գրում են փինինով, ոչ թե հերոգլիֆներով։ Հիմնականում հերոգլիֆներով են գրում, իսկ փինինը օգնում է, որպեսզի օտարերկրացիներն էլ ավելի հեշտ կարողանան սովորել եւ հնչյունները արդեն կարողանան ճիշտ արտասանել։ Եվ մի առանձնահատկություն եւս մեր հայերիս համար, քանի որ մեր հնչյունները շատ են, բազմազան են, մենք կարող ենք շատ հանգիստ արտաբերել չինարենի յուրաքանչյուր բառ։ Chín hồng đầy giặc Hàm cốc trọng hoàng cư Kỳ điên chín trầm hỷ Lê công bác chí Իսկ կարող եմ ես ինքս փորձել գրել հերոգլիֆները։ Ես հիմա ձեր համար կգրեմ հերթականությունը, թե ինչպես պետք է գրենք ես հերոգլիֆը։ Միշտ հիերոգլիֆները գրում ենք վերևից ներքև և ձախից աջ։ Ես ձեզ հերթականությամբ գրեմ, դուք փորձեք։ Վերևից ներքև, ձախից աջ։ Կեցեք, շատ լավ ստացվեց ձեզ մոտ։ Նաև ասեմ, որ առանձին նի նշանակում է դու, հաո նշանակում է լավ։ Այսինքն բառացի թարգմանը ոչ, բառը նշանակում է դու, լավ։ Դու լավ։ Եվ բացենք նաև լավի հիերոգլիֆը, թե ինչ հիերոգլիֆներից է բաղկացած, բաղկացած է նյու հիերոգլիֆից, որը կնոջ հիերոգլիֆն է, և ծը, որը տղայի, երեխայի հիերոգլիֆն է, այսինքն երբ որ կինը և տղան, երեխան միասին են, ուրեմն դա լավ է։ Սա մեր բարև հիերոգլիֆն է։ Այո, ճիշտ արեցի։ Վերջ, ձեզ մոտ շատ լավ ստացվում է։ Այսինքն, ուրեմն, նի նշանակում էր դու, հաո, լավ, լավն էլ իր հերթին, կին և երեխա, տղա երեխա։ Ին և տղա երեխա, այո, դուք շատ ճիշտ եք։ Իսկ մի հարց տամ, եթե ես սովորեմ չինարեն, որ լեզուներն ինձ ավելի հեշտ կտրվեն դրանից հետո։ Բոլոր լեզունները ինձ թվում է, որովհետև դուք այնպիսի փորձ կունենաք արդեն լավ սովորելու, իմանալու ինչքան է պետք պարապել, ինչքան է պետք կրկնել, քանի որ այս լեզուն շատ է սիրում կրկնել։ Դուք պետք է անընդհատ փորձեք հիերոգլիֆները գրել, որպեսզի չմոռանաք։ Չինարենում կան ավանդական և պարզեցված հիերոգլիֆները։ 1950-ական թվականներից Չինաստանի կառավարությունը որոշել է պարզեցնել հիերոգլիֆները, որպեսզի և տեղացիներին, և արտերկրացիներին նույնպես ավելի հասանելի լինեն չինարենի հիերոգլիֆները, չինարեն գիրը և գրականությունը։ Բերենք երկրի օրինակը, երկրի հիերոգլիֆի օրինակը։ Նախկինում այսպիսի տեսք ուներ։ Քարակուսով, թե դուք ուղղակի ուշադրությունը գրավելու համար այդ քարակուսին դնում։ Ոչ։ Հիմա ես կբացատրեմ իմաստը։ Սա սահմանի իմաստ ունի։ Սահման։ Այս մասնիկը կ նիզակ, զենք։ Իսկ սա բերանի հիերոգլիֆն է, քոու, որը խորհրդանշում է մարդկանց, ժողովուրդը։ Այսինքն, սահմանների ներսում երկիրը, նիզակները, զենքերը և մարդիկ կազմում են պետություն, երկիր։ Այժմ, պարզեցնելով այս հիերոգլիֆը, դարձել է այս հիերոգլիֆ։ Բայց իմաստը պահպանել է, թե… Հիմա ես ձեզ իմաստն էլ կբացատրեմ։ Սահմանները նույնն են, ներսում յու, որը նշանակում է ժադեիտ, քարը,
ինչը խորհրդանշում է թագավորին։ Այսինքն, սահմանների ներսում թագավորն է, որը եւ կառավարում է ամբողջ երկրով։ Նաեւ հետաքրքիր է թագավոր բարի իմաստը, հիերոգլիֆի իմաստը ձեզ կտեմ։ Թագավորը երեք գծերը, երկիրը, ժողովուրդը եւ երկինքը միացնող եւ կապող օղակն է։ Թագավորն է ամեն ինչի, այսպես ասած, կենտրոնը եւ կառավարողը։ Սա էլ one թագավորի հիերոգլիֆը։ Եթե ձեզ խնդրեմ, դուք կասեք ինձ, ինչպես կլինի թագուհի։ Մեր արդեն իմացած բառը մասնիկը օգտագործելով։ Բոլորը, ինձ արևն ու լուսինի հերոգլիֆները պետք գալու թե ոչ։ Չէ, ձեզ պետք է գալու փոքրիկ հուշում անեմ, բարևի միջի հերոգլիֆներից մեկը։ Վերլուծենք, սա նշանակում էր դու, սա լավ, իսկ լավը ինչից էր կազմված։ Տղա, երեխա։ Հիմա մեզ կին հերոգլիֆն է։ Կին հերոգլիֆն է պետք ավելացնել թագավորի դիմաց, այո, եւ կստանաք թագուհի այստեղ։ Ուրեմն թագավոր կասենք 1, իսկ թագուհի new one։ New one։ Իսկ չինարեն ինչպես կասենք, բարև ձեզ, ես Ամալյան եմ, այսինքն ինչպես ներկայանալ։ Չինարեն ասում ենք, արդեն բարև ձեզը, դուք իմացաք, Ամալյա, այո։ Այնուհետև ասում ենք wo ciao։ Wo ciao։ Ամալյա։ Wo ciao Ամալյա։ Wo ciao Ամալյա։ Ni hao wo ciao Ամալյա։ Այո, Ամալյա։ Li man you tip hon fei kun queng leng khoi wan yat yan chan khut phong chi chot kei so մենք հասկացանք, որ հերոգլիֆներ սովորելը շատ դժվար է, իսկ իրենք ունեն քերականական ինչ-որ կանոններ։ Ունեն, բայց այստեղ ես ձեզ կարող եմ հանգստացնել, որ որովհետև այստեղի քերականությունը ձեր իմացած բարդ քերականություններից չի։ Այստեղ մեզ չինարենը մի քիչ թողում է, որ մենք շնչենք եւ ուշադրությունը սևեռենք հիերոգլիֆներին եւ արտասանության հետ կապված խնդիրներին։ Ինչպես չինարենում կգրենք, ես սիրում եմ Չինաստանը, իսկ հետո ես կկրկնեմ ձեր գրածը։ Ո այ ջոն Wo ai zhong wo Oh wo ai zhongguo Wo ai zhongguo Ճիշտ է հերթականությունը մի փոքր Ներսում գրում ավարտում ենք Ուհ նոր փակում ենք Ուհ մի wo ai ջոնկո։ Իսկ հայ երեխաների համար որքան է դժվար չինարեն սովորել հենց առաջին դասարանից։ Ես կասեի, իրենց համար ոչ մի բարդություն չի ներկայացնում, այլ ընդհակառակը ավելի հեշտ է առաջին դասային սովորել չինարենը, քանի որ ինչպես գիտենք, երեխաները շատ լավ են ըմբռնում, հեշտ են հիշում։ Դրանում օգնում էին մեզ նաև հատուկ գրականությունը, գրքերը, կարտերը եւ պաստառները չինարենով, որոնք մենք օգտագործում ենք մեր դասի ընթացքում։ Օրինակ, երբ որ մենք սովորում ենք թվերը երեխաների հետ, այս կողմում ես ցույց տամ քեզ, թիվն է գեղեցիկ գունավոր, ինչպես եւ պետք է երեխաներին, հետեւի հատվածում հիերոգլիֆն է։ Շատ հեշտ, քեզ համար նույնպես։ Առաջին թվին ասում ենք 1-ին Ի ինչպես տեսա ներքևում նաև փինինն է իր տոնով։ Ի առաջին տոնով։ Այո, առաջին տոնով։ Հիշիր Ամալյա, հիմա քեզ եմ հարցնելու։ Ար ար ինչև երեքը շատ հեշտ է։ Ար սան սան Ս Ս Ու Ու Լյու Լյու Ցի Ցի Պա Պա Ջո Ջո Շի Շի Եվ նաև, տեսակ թե ինչպես է իմ ձայնը փոխվում ամեն բառը արտասանելուց։
քանի որ յուրաքանչյուրը ունի իր առանձնատուկ տոնը։ Հիմա ես կցանկանամ քեզ հարցնել, թե դու քանի տարեկան ես, Ամալիա։ Հիմա այս հարցը կուղեմ չինարենով։ Ni tuota. Ես պետք է պատասխանեմ չինարեն։ Դուք պետք է պատասխանեք։ Ես։ Wo. Wo. Ni. 19. Mhm. Ասում ենք 10-ը։ Ts. Shi. Shi. Yet inna. Chu. Jiuo. Jiuo. Shi. Jiuo. Shi jiuo. Shi jiuo. 10-ը եւ նա միասին դառնում է 19-ը. Wo shi jiuo. Wo shi jiuo. Sui. Sui ավելացնում ենք, որ նշանակում է տարիք։ Երեխաների հետ, երբ որ մենք անցնում ենք դու քանի տարեկան ես հարցը, մենք սովորում ենք ni ji sui. Ji sui, քանի որ ji sui ենթադրում է ti բառը հարցական մասնիկը նշարկումը քանի, ենթադրում է պատասխան, որը 10-ից պետք է ավել չլինի։ Երեխաներին հարցնում ենք այդպես ni ji sui։ Այս դասին մենք երեխաների հետ նաև կսկսենք թվերը սովորել, թե քանի տարեկան ես այդ հարցը սովորել, պատասխանը եւ նաև կսովորենք մի փոքրիկ երգ թվերի վերաբերյալ։ Ես կարող եմ այդ երգն սովորել։ Ես քեզ կհրավիրեմ մեր երեխաների հետ երգը սովորելու, որտեղ դու շատ արագ եւ շատ հեշտ եւ խոստանում եմ շատ ուրախ կսովորես այդ երգը։ Ես ցույց եմ երեխաներին ավելի արագ կսովորեն, քանի ես։ Նա նրանք շատ են սիրում հինանային երգերը։ Առաջարկում եմ տեղափոխվել արդեն դասարան, որտեղ երեխաների հետ կփորձենք սովորել չինարեն։ Արդեն տեղափոխվեցինք դասարան եւ կփորձենք արդեն երեխաների հետ այո երգեր։ Ինչից ենք սկսելու։ Կսովորենք երգը Ոտը փնյո ցայնալի, որտեղը իմ ընկերը, որի մեջ օգտագործում ենք թվերը, ինչեւ 7 թիվը։ Հիմա դու, Ամալիա ջան, սովորես մեզ հետ, թե ինչպես պետք է երգենք այս երգը։ Երեխաներ, ով է ուզում ինձ օգնել։ Այո, շատ։ Հաշվում են երեխաներ, հա։ Հիմա ես երոգլիֆները ցույց եմ տալիս, ցույց եմ տալիս երոգլիֆները, մենք հաշվում ենք։ Անահիտ դասընթացի համար ես այնքան հետաքրքրվեցի չինարենով, որ միանշանակ կշարունակեմ արդեն այս հաղորդումից դուրս սովորել եւ առաջարկում եմ դասընթացը շարունակել մեր մյուս հաղորդավարի հետ։ Շնորհակալ եմ։ Կարող եմ ես էլ փորձել, հա՞։ Կարող եք։ Ես ցույց տամ, հա՞, նրանց։ Երեխաներ, ինչ է գրված։ Գգ։ Գգ։ Կբարե վեն իրար։ Ni hao. Ni hao. Կհարցնեմ թե ինչպես են։ Ni hao ma. Ni hao ma.
Կասենք, որ շատ լավ ենք։ Վախեն հաո։ Հարցնեմ, թե դիմացինը ինչպես է։ Նի հաո մա։ Վախեն հաո։ Կարծենք անունը։ Նի։ Նի ճաո շմա։ Ոճաո գայանե։ Գայանե հարցնենք, ինչպես է անունը։ Նի ճաո շմա։ Ոճաո յանա։ Եթե կարելի է ձեր դասաпроцеսի ընթացքում երեխաներից ճշտեմ որքանով է հեշտ իրենց համար այս լեզուն։ Շնորհակալություն։ Քեզ դուր է գալիս այս լեզուն։ Կոնկրետ ի՞նչն է քեզ ավելի շատ դուր գալիս այս լեզվի մեջ։ Դասը։ Ամենասիրված լեզուն ֆիզկուլտուրան է, չէ՞։ Այո։ Իսկ քո կարծիքով 6 տարեկան երեխան կարող է արդեն չինարեն սովորել։ Հա։ Համբերություն ո՞նց կլինի չինարեն։ Չենք անցել։ Ազատություն։ Չենք անցել։ Չենք անցել։ Չենք անցել։ Դատապարտվածը։ Չենք անցել։ Իսկ ի՞նչ եք անցել։ Օպիկը։ Վայ, չէ։ Հանգարեն, ի՞նչ չորտղա է։ Չորտղա ո՞նց կլինի։ Չենք անցել։ Չենք անցել։ Լեզվի փաթաթան եք դարձրել, չենք անցելը, գիտեք։ ԿԿ։ ԿԿ մեծ եղբայր։ Տիրապետում ես հերոգլիֆներին։ Հա։ Որ խնդրեմ, թուղթ ու գրիչով մի բան կարելի է գրել։ Ես նկարեմ, դու ասա ինչ եմ գրում։ Լավ։ Սա ո՞ր հերոգլիֆն է։ 5։ 5։ Փաստորեն ես թիվ եմ գրել։ Ամենահնչեղ, ամենագեղեցիկ բառը քո կարծիքով ո՞րն է չինարենում։ ԿԿ։ ԿԿ։ Մեծ եղբայր։ Այո։ Ինչից ես լավ, ասա դրանից խոսենք։ Անգլերենից։ Okay։ Okay։ Թե չեմ մոտ գնացի, ոչ մեկ տեղ չտվեց, գիտես։ Գիտեմ։ 2 տան էլենա։ Ինչ։ 2 տան էլենա։ 2 տան էլենա։ Հրաշք։ Էլեն, իսկ եթե դուք օրինակ Չինաստանում ծնվեիք, ձեր անունը ի՞նչ կլիներ ձեր կարծիքով։ Իմա ընկեր Անահիտ։ Ձերը ընկեր Անահիտ, իսկ ձերը։ Աննա։ Ինչ չինարեն բառը սովորեցրեք, խնդրում եմ։ ԿԿ։ ԿԿ-ն ես արդեն սովորել եմ, ուրիշ։ Նայ նայ։ Ինչ է նշանակում։ Հորական։ Հորական։ Պապա։ Մամա։ Պապիկը ինչպես է։ Մայրիկի պապիկը բան։ Վայքո։ Վայքո։ Սե սուեշմեն։ Մանկարժական համալսարանը համագործակցում է Չինաստանի ժողովրդական հանրապետության բարձրագույն ուսումնական հաստատությունների հետ, ինչի արդյունքում ուսանողների համար նոր հեռանկարներ են բացվում համատեղ մագիստրոսական ծրագրերի եւ գիտահետազոտական աշխատանքների իրագործման, երկարաժամկետ եւ կարճաժամկետ ծրագրերի շրջանակներում ուսանողների փոխանակման, մանկարժականում չինացի մագիստրոսների պրակտիկայի անցկացման եւ համատեղ այլ կրթական նախաձեռնությունների վերաբերյալ։ Այսօր էլ համալսարանում ուսանում են չինացի ուսանողներ։ Ողջույն։ Այո։ Ինչպե՞ս եք։ Լավ եմ, մերսի։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Կասեք, ինչ եք անում մանկավարժական համալսարանում։ Որովհետև ես ուզում եմ գնալ ուսուցիչ։ Ուզում եք դառնալ ուսուցիչ։ Այո։ Չինաստանում։ Բարդ է ձեզ համար հայերեն լեզուն ուսումնասիրելը։ Այո, որովհետև հայոց լեզու շատ դժվար է, եւ հիմա ես սովորում եմ մագիստրատուրա, ավելի դժվար է։ Преподаватели очень добрые, они все профессиональные. Но мне очень не хорошо говорю по-русски. Но они все мне Да, много мне помогали. Կա ինչ-որ բանաստեղծություն կամ ինչ-որ բան հայերենով, որը կուզես արտասանել։ Օրինակ, ես իմ անուշ Հայաստանի արևահամ բառն եմ սիրում։ Մեր քինսացի Վաշպանովա լացագումաս արարտնամ սիրում։ Բրավո։ Ինձ մնում է միայն ծափահարել։ Եվ վերջում կասեք, ինչպես կլինի ձեր լեզվով հաջողության բանաձև։ Ջունի ճանգոն։ Ջունի ճանգո։ Ջունի ճանգոն։
Չունի չարգով։ Չինարեն տիրապետողների համար այն կամ առաջին կամ երկրորդ մարենի լեզուն է, ինչն էլ խոսում է լեզվի բարդության մասին։ Ուստի եթե որոշել եք սովորել չինարեն, սկսեք հենց այս պահից։ Յուրաքանչյուրս ունենք հաջողության մեր բանաձևը, բայց յուրաքանչյուր բանաձևի հիմքում ընկած է կամքն ու աշխատասիրությունը։ Իսկ մեզ կարող եք հետևել Facebook-ում և դասարանը AM կայքում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցայցիեն։